ՑՄՌԱՆԱՄԻՍՆԵՐԻՆ կրկնապատկվում է բնակչագործման տաղամասերի ահազանգերը, գոյուղատար խողովակների վթարներ գրանցվում են ամեն օր։ Բավականին շատացել է մեր վթարները եւ ջրի խողովակներն արդեն շատ հնացված եւ գոյուղիները չենք հասցնում ահավոր վատ վիճակի մեջ հա նոր տարուց հետո ավելի կշատանա, որովհետեւ մեր ժողովուրդը սովորեն, որ ինչ ուտեն բոլոր կերակուրները անպայման կլցնեն գոյուղատարի մեջ։ Մենք հայտնվում ենք շատ վատ վիճակի մեջ։ Նոյեմբերի 1-ից մինչև դեկտեմբերի 15-ը թիվ 1 բնակչագործման տաղամասում գրանցվել է 200 կանչ։ Դրանք գոյուղատարների վթարներ են, ծխատարների մաքրման, տանիքների մասնակի նորոգմանը վերաբերող կանչեր։ Մեծամասամբ այս ժամանակ վառարաններ են վառում, փայտե ծխատարները բոլորը կարգավորում ենք, որպեսզի մի քիչ գոհ լինեն ժողովուրդը։ Հասցնում ենք։ Թիվ 1 բնակչագործման տեղամասի պետի խոսքով իրենց աշխատանքը բարդանում է բնակչության անփութության պատճառով, գոյուղատարում հայտնված իրերի պատճառով որոշ շարունակ գոյուղագործման ողորմները չարչարվում են, դժվարություններ են ունենում նաև շենքի բնակիչները։ Բազմիցս շատ խնդրել եմ, որ խնդրում եմ ամեն ինչ մեկ լսնի ձեր գոյուղատարի մեջ, շատ վատ վիճակա, ամբողջ առաջի հարկի ապրողների համար ավելի սարսափելի վիճակա, այն կեղտը որ լցվում է տուն շատ վատ վիճակա, խնդրում եմ այդքան բանից հետո մի քիչ մեզ գնահատեն, որ մենք առավոտից իրիկ ու այդ նման աշխատանք, հաճելի աշխատանք չի, բայց կատարում ենք, որպեսզի մի քիչ գոհացնենք իրանց, խնդրում ենք իրանք այս ժամանակին մեր սպասարկման վճարները կատարեն, մի քիչ բարելավենք, գոնա այդ գոյուղի մաքրողի աշխատավարձը հասցնենք, ամիս-ամիս վճարենք։ Ինքնաֆինանսավորվող այս կառույցում գրեթե միշտ առկա են ֆինանսական դժվարություններ, կուտակված ապարքների եւ ընթացիկ վճարումների պակաս հավաքագրման արդյունքում։ Իրանց ամսական վճարը վճարեն, որ ընդհանրապես մենք գումար չի կազմում, 350, 250, դա մենք բան չի, ինձ թվում է, որ ճիշտ է, ժողովրդը վատ վիճակի մեջ է, բայց դա այդ վարձը նրանց ոչինչ չի անի, քանի որ երբ նայում եմ, տեսնում եմ այս ժամանակաշրջանում գազի սպասարկման կամ լույսի համար վճարում են 30-40 հազար դրամ, ինձ թվում է 250 դրամը, 350 դրամը նրան չի խանգարի։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։